Բարև ձեզ, սիրելի բարեկամներ, դուք դիտում եք Նոյան Տապանը, մեր հյուրն այսօր քաղաքագիտության դոկտոր պրոֆեսոր Լևոն Շիրինյանն է, բարև ձեզ, պարոն Շիրինյան, ահա և ազգային ժողովի ընտրությունները ետևում են և կարճատև քարոշչական շրջանը, և ընտրությունների օրը, և ուրեմն բոլոր դրական և բացական էմոցիաները, որոնք որ դուք ապրել եք այս նախընտրական շրջանում, մենք արդեն գիտենք ընտրությունների նախնական արդյունքները, ենթադրում ենք, որ վերջնական արդյունքները դրանից գրեթե չեն տարբերվելու, և ես կուզենայի ձեր վերլուծությունը, ինչ ունենք մենք այսօր խորհրդարանում. Իրականում չափազանց լարված հնդրաշավ էր, 12 օրը, որ երկրի համար էլ վերցնես, դա դժվար է, երկրորդը չափազանց դժվար էր հեղափոխության պաշտպան ուժերի համար, որոնք ձևավորվել էին հեղափոխության իդեալների արձակման օրերին, և նրանց համար այն չէր։ Ես ձեզ մոտ ասել եմ, կրկնեմ, որ այն ընդրական օրենքը կամ օրենսգիրքը, որը նախատեսված էր, դա բացառապես ձեռնտու էր իրենց հին գուսակցություններին, նաև հնցած գուսակցություններին, և ուրեմն քրեա օլիգարխիկ համակարգ, որը ասում են, դրանց ներկայացնային, որոնք երրորդ հանրապետության շրջանում դերակատար էին, հիմա մեկը ընդդիմություն, մենք գիտենք այն ժամանակ դա ինչ էր, կոալիցիայից մեջ, կոալիցիայից դուրս, այսինքն ավտորիտար կամ հեղինակազոր իշխանության ներկայացնելու համար, բայց բոլոր դեպքերում դա նաև մի սրընթաց կազմակերպական մի շրջան էր, որ մենք ապրեցինք, և մենակ մենք չէինք ովքեր հեղափոխության իդեալներով եկել էին, կազմակերպել էին իդեալների ազդեցության տակ, որոնք անցան քավարանով, իրական քավարան էր մի երրորդ հանրապետության, ասեցի, մաղո, որը բառացիորեն ծերմնտու էր, ուրեմն այն ռեժիմի ներկայացնային, ովքեր կուսակցություն էին, և այն օրերին, և դերակատար էին կարևորը, դա կարող եմ ասել մեր հայրենագիստ իմանալ, դա որևէ ճիզվիտի կամ ոչռային ուղեղում ծնված օրենք էր, որը մեր ժողովրդին հերթական անգամ պառակտեց, դարձրեց հողափոր, ձայն որսացող, և այլն և այլն, արդյունքները խորհրդանում արտացոլվել են այս կամ այն չափով, ես կան ասեմ, դե հետո, բայց չեմ ուզում տրամադրություններ փչացնեմ, նաև շնորհավոր եմ, որ բոլոր դեպքերում եղել է հեղափոխության առաջնորդի համար որոշակի վիճակ, որը անցում է նախատես։ Եկեք դիտարկենք այսպես, ընտրությունները, նախընտրական քարոզը, այդ պարակտումները, որ դուք ասում եք, դա կազմակերպչական վիճակներ են, վերջիվերջո դրանք բոլորը միջոցներ են, նույնիսկ խորհրդարանում այս կամ այն ուժերի ներգրաված լինելը, ինչ-որ նպատակների հասնելու համար, արդյոք չի եկել հիմա նպատակների մասին խոսելու ժամանակ։ Եթե դուք հիմա սա, մենք եթե քաղաքագետ ենք, պրոֆեսիոնալիզմի մասին է, պետք է իրատեսության շրջանակում մնանք, և խորհրդարան և այնտեղ տեղաբաշված ուժերը գնահատենք ըստ այդմ, ըստ գաղափարախոսության, քաղաքական պլատֆորմի և նպատակների։ Ես բացի կարող եմ ասել, մեր տվյալ բարակայում ոչ որպես գուսակցության ներկայացուցիչ, բայց այն գուսակցություն, որ ներկայացնում է, և մեկը երկուսը խոստացել ենք, ես անձամբ խոստացել եմ, որ քաղաքական գործընթացը տանելու եմ գաղափարայնության, քաղաքականացման և քաղաքական մշակույթի բարձրության վրա, և ոչ մեկը հիմա չի կարող ինձ մեղադրել, սա առաջին բլոկ, երկրորդը, որ առաջարկում էինք զարգացման ծրագիր, որի մասին դուք տեղյակ եք, նաև մեր ընթերցողն է, այսպես դիտողն է տեղյակ, և նորից կրկնում եմ, ես դա չտեսա, բացի մենք, որը մեկը չէր շեշտում, որ արդյունաբերությունը սեփական հումքերի վրա կազմակերպել, գիտությունը, մշակույթը գործարկելը խիստ անհրաժեշտ են մեր երկրի համար, և ոչ մի թոշակի հարց, ոչ մի նպաստի հարց եղած ընթացքի մեջ լուծել հնարավոր չէ, բայց մենք ես, բացի մեզ դիսկուրսը չտեսանք, նույնիսկ ես 15-11-ի հանդիպման ժամանակ փորձեցի ներքաշել այդ բարձր
այսպես քաղաքական ոլորտ, բայց տեսական ինչ որ տեսակ հաշիվների մակ։ Իրականության մեջ այս քարոզարշավն էլ ընդրապայքարն էլ գաղափարների պայքար չէր, դա փաստորեն չկա, բայց մենք արեցինք, ես չտեսա ուրիշ կողմից, այսինքն խայծը մտեցի չվերցրի։ Չեք կարծում արդեն որպես քաղաքագետ եմ հարցնում, որ այս արդյունքները սպասելի էին, եթե մենք նայենք ուրեմն հեղափոխություն, հակահեղափոխություն կտրվածքով, այսինքն ժողովրդի մեծամասնությունը պարզապես քվեարկեց, որպիսի ամրագրվի հետ չվերադառնալու վիճակը։ Այսինքն հանրապետականի մոնստրից սարսափ կար, ես ձեզ հետ բացարձակ եմ, եւ դա պայմանավորեց ուրեմն վարչապետի կուսակցության առավել քան բարձր թվերը, որոնք ես դրա վերաբերած զգուշացրել էի, որ նրան բավարար է ունենա 60% կայուն մեծամասնության համար, բայց այսպեսի 80% էի ասում, անթույլատրելի է դրան խփելը, բայց անցավ։ Դե բայց դա արեց ժողովուրդը, դա իշխանություն ինքը կենտրոնացավ հանրապետականի քննադատության վրա, դա վերածվեց մենամարտի, կարծես թե ինչ որ տեսանք, եւ այն ենթադրությունը, որ ես ունեմ, որ նա նրանից ուզում էր ստանալ ընդդիմություն, չկարողացավ, որտեղ այդ շիկացավ մթնոլորտը, հանրապետական հակագրոհի անցավ, եւ այսօր մեր խորհրդարան իրական իմաստով մնաց առանց ընդդիմության, որը գիտեք պարլամենտարիզմի օրինաչափություններն իմացողները, մը սա մի բան է, չասեմ խտացված, շատ բացասական բան է։ Բացասական բանը ինչ իմաստով, ծրագրերի իմաստով, թե վերահսկողության։ Ծրագրերից ոչ իմ իշխանությունից տեսանք, ոչ ընդդիմությունից, ես էի որ չէ, իմ համախոհներով, դուք դա տեսել եք համար, գիշեր ծրեք ծրագրեր, կոնցեպցիաներ, զարգացման մոդելներ են առաջացնում, բայց ես երկուսի աշխատանքը մնաց հեղափոխության այս Լուսավոր Հայաստանը ինչ որ ծրագրեր, կոնցեպտուալ իմաստով որևէ փոփոխություն ոչ մեկը չի առաջարկել, բացի մեկ։ Մենք կոնցեպցիա ենք առաջարկում։ Հիմա մենք ունենք ինչ խորհուրդ։ Դուք փոփոխության կոնցեպցիա։ Այո, փոփոխության, երկի։ Իրենց ծրագրերը ավելի շուտ բարեփոխման։ Այո, եղած վիճակի բարեփոխում, իսկ մենք հայտարարել ենք, էլի կրկնում եմ, բարեփոխումներով երկիրը չի փոխվելու։ Բացառված է դա հին կոնցեպցիայի շրջանակներում, բայց իմ ասածի մեջ մեղադրանք չկա որևէ մեկին։ Դա սեփական ընկալում է, սեփական նպատակներ են եւ այլն։ Դրա համար ես հայտարարում եմ, որ մենք առաջագործական Հայաստան ենք գնալու եւ հիմա նորից շարունակում ենք առաջագործական Հայաստանի պատկեր առաջացնել կոնկրետ արդեն կոնցեպցիաների մեջ։ Հիմա ինչ ունենք մենք խորհրդարանում։ Խորհրդարանում ունենք այս կամ այն կերպ, հիմա ինչ էլ հաշվենք, չհաշվենք, եթե չասենք, որ նաև 50%-ի քվեչի ապահովվել, 50%-ը, եթե 10-20%-ը հաշվենք անդարբերը, որ աշխարհի բոլոր երկրներում կան, 30%-ը լուրջ չհամաձայնվողներն են եղած վիճակի հետ, բայց համաձայնակայողները, որովհետև համաձայնակայողներ եւ այլն, սրանք, բայց պարզ է հակահեղափոխության կամ հանրապետականի հետ չգնացին։ Բայց կատարվեց ինչ, մենք օրինակ ռեալ հաշիվ տեսակ մոտավոր, իհարկե, ուրեմն Հայաստանում հանրապետականն ունի 60,000 այս կամ այն կերպ ԿՎ ունեցող, բայց սրանք հաշվի առեք, որ սրանք աղքատները չեն Հայաստանի, եւ միջինից բարձր խավն է, որ ունեցված կունի, դրաբես թեժ պայքար պետք է տեսնել կուլիսների հետևում, ինչպես ասում են, կամ կուլիսների վրա։ Բայց հիմա վերադառնանք խորհրդարան, մենք ունենք ինչ, խորհրդարան, որտեղ սոցիալիստական կուսակցություններ չկան, ձախեր չկան, բառացիորեն աշխատավորական կուսակցություն, քաղաքական չկա, սոցիալ-դեմոկրատներ էլ չկան, ճիշտ է, կարծում եմ, որ դուք Բարգավաճ Հայաստանը սոցիալ-դեմոկրատական կազմակերպություն չեք հաշվում, չնայած դրանք անընդհատ խոսում են ինչ որ թոշակներից, նպաստներից, ժողովրդի վիճակի։ Չէ, ակնհայտ է, որ ձախ ուժեր չկան, ձախը չկա, եւ սա աշխատավոր զանգվածի պարտությունն է միանշանակ։ Այստեղ եթե պագան բացն է, որտեղ նաբիտի լինի, աշխարի որ երկիր ուզում եք տեսեք, որտեղ որ սոցիալիստներ կամ բաներ չկան։ Պարոն Շինյան, ես կուզենամ հիմա մի բան, դա շարունակեմ, դրա փոխարը մենք ինչ ունենք, լիբերալիզմի բացարձակ տիրապետություն, իմ բանը չէ, վարչապետի, այսպես ասած, խումբը, այդպես ասենք, որտեղ այնտեղ տարբեր խմբավորումներ կան, ազատականներ են, ճիշտ է, լուսավոր, այս կամ այն կերպ,
Լուսավոր Հայաստան ազատականներեն, ինչ է ստացում խորհրդարանը, ես համաձայն չեմ ձեզ հետ, պարոն Շահինյան, որովհետև ես մի փոքր այլ կերպ եմ տեսնում, ասեք ես լսեմ ձեզ, ուրեմն անկախ նրանից ինչպիսին են Նիկոլ Փաշինյանի ծրագրերը, ես այսպիսի դիտարկում ունեմ, այսպիսի տպավորություն ունեմ, ուզում եմ կիսվել և ձեր կարծիք հարցնել դրա մասին, որ այն ամենայնիվ թե ուրեմն իմ քայլը դաշինքը, թե Լուսավոր Հայաստանը և թե Բարգավաճ Հայաստան կուսակցությունները համալրված են մարդկանցով, որ ովքեր իրար հետ միացած են ոչ թե գաղափարի իրենց ընդհանրությամբ, այլ դրանք տարբեր, բոլորովին տարբեր գաղափարներ կրող մարդիկ են, հետևաբար երբ որ նրանք գալիս են ուրեմն խորհրդարան, և խորհրդարանի առաջ հարց է բարձանում այսպես թե այնպես քվեարկել, երկու ճանապարհ ունի պատգամավորը, կամ լսել իր ուրեմն կուսակցությանը և քվեարկել, կամ քվեարկել ըստ իր պատկերացումների և խղճի, մեր սահմանադրությամբ պաստորեն այս վերջին մեր պատգամավորը որևէ ձևով կաշկանդված չի, որ ինքը խորհրդարան է մտել այս ուժի հետ, ապա պետք է անպայման այս ուժի նման քվեարկի, և իմ տպավորությամբ ստացվելու է իրավիճակ, որ այդ մարդկանց մեջից անկախ նրանից որ քաղաքական ուժի հետ են այս մարդիկ եկել, մի որոշ ժամանակ հետո 1-2-3 ամիս, ես չգիտեմ ինչքան կտևի այդ ամբողջը, այդ ձեր ասած բևեռները, ծախերը, աչերը, առաջադիմականները, պահպանողականները, անկախ այդ կուսակցություններից այնտեղ կհայտնվեն որպես խմբերի ձևով, ֆրակցիա չեմ ասում, որովհետև ֆրակցիան դա կուսակցական խմբեր են, և կարծում եմ, որ պարլամենտը կունենա այդ բազմազանությունը, ինչի մասին դուք այդպես մտահոգվում եք։ Ես այստեղ ձեզ հետ չեմ կարող համաձայնվել, որովհետև կուսակցությունները այդուհանդերձ իրենց գաղափարական նիշերն ունեն, ինչպես էլ դուք մեկնաբանեք, և դրանք ազատ չեն իրենց գործողություններում, կամ մեխանիզմները, դուք խոսում եք օրենքի մասին, ինչ օրենք է խորհրդարանի վերաբերյալ առկա այսօր Հայաստանում, բայց դրանք հիմնականում լիբերալ արժեքներ ձևավորողներն են, նրանք են, ովքեր որ ուրեմն լիբերալիստական այդ շրջագծում են, որի ասենք իսկ Բարգավաճի մասին բան չեմ կարող ասել, վստահություն ես տարիներին չեմ էլ հասկացել, թե ես որ փորձում էի, որ ժամանակի նրանց սոցիալիստականի տարրեր սոցիալականի փոխանցել, այդուհանդերձ դա թոշակից ենգոմ չանցավ, դրա համար նորից ես ասում եմ, խորքը լիբերալ ազատական գաղափարախոսությունն է կամ քաղաքական պլատֆորմը, ուրեմն սա ուրեմն ինչ է ստացում, ստացում է, որ մենք ունենք մի իրականություն, երբ խորքի մեջ դա կա, բայց իրականության մեջ աղճատված է, իսկ այստեղից էլ պրոբլեմը, լավ, ով է լինելու երկուսի պարագայում, եթե նրանք այս կամ այն կերպ լիբերալներ են, ով է լինելու ոչ լիբերալը, և ուրեմն այս պարագայում նաև ընդդիմությունը խորհրդարանում, տեսեք ինչ է լինում, երկուսը մոտաբես ոչ միայն մերձավոր են ընկերներ որպես, սա Հայաստանում աշխատող կապ է, դուք գիտեք, նաև այդ դարժեքներն են դավանում, հիմա ուրեմն լիբերալ պայմանական, եթե ձեզ ուրեմն զիջումների գնամ, պայմանական լիբերալ խորհրդարանը, ուրեմն ինչ է անելու, Էդմոն Մարուկյանին դարձնելու է ընդդիմություն, որ ինքը հաջիքով հայտարարում է, այստեղ պարադոքս է առաջանում, արժեքային նույն համակարգի երկու խմբեր, մեկը իշխանություն է, մեկը ուրեմն ընդդիմություն է, սա չեղավ, պարլամենտարիզմ չէ, երկրորդ այդ դեպքում ստացում է, որ ուրեմն Բարգավաճ Հայաստանը պետք է լինի խորհրդարանում ընդդիմություն, բայց նա մենք գիտենք, որ կոմպրոմիսների վարպետ կուսակցություն է, և մնացածը տեսեք, մի խոսքով ունենք այնպիսի մի խորհրդարան, որը մենք դժվարանում ենք, չէ, գնահատել, բայց իմ գնահատականները դուք կտեսնեք ժամանակին հստականան, բայց մյուս կողմից ընտրությունները անցան ազատ, և փաստորեն այն ինչ որ մենք ունենք դա ժողովրդի ընտրության և այդ հիմնական օրենքի հիմնականում, ես ասեմ այսպիսի երևույթ, մեր պարագայով այսպիսի բան է եղել, իհարկե տոկոսը և այն ապահովված է, ուրեմն շատ դրցակներում 6-րդ համարը, որ ես կուսակցություն էի ներկայացնում, այդ կուսակցության այդ դրցակում այդ համարը չկար, բիլետեն կոչվածը, երկրորդը, ուրեմն Ստեփան Նավանի այդ տարածաշրջան, ասենք նախկի շրջանով, մենք ունեցել ենք տեղում արձանագրված 60
որոնք քվե, որոնցից ոչ մեկը զարոյական դիրքով հասել է կենտրոնական ընտրական հանձնաժողով։ Սա ոչ թե սևացնելը միտում է, իմ ասելը, որ անցյալի ստվերը էլ շարժվել է, եւ շատ-շատ բաներ։ Հիմա դրան, բայց քանի որ ընդհանուր եւ բան է, այսպես լավ ընտրություններ անցել է եւ այլն, սրանք ասել, բայց ես դա ասում եմ որպես քաղաքակետ, քաղաքակետը պետք է լինի իրատես եւ իսկ ո՞նց եք մեկնաբանում այդ ձեր ասած։ Չեմ մեկնաբանությունը ձեզ եմ թողում։ Ինձ համար անհասկանալի գոնե ես մեկը 60 նկա ընդկենտրոնական չի հասել տեղ։ Ինչ է ցնդել է, գոլորշացել, այսպես եք բացադրում։ Բայց ասենք առաջ, ասեմ ինչու բողոքելու դրամատը։ Դրանք հրապարակվել են էլ մամուլևանը։ Ուզում եմ ասել դրամատրությունները թողում ենա, երկրորդ պարական կա, դուք գիտեք որ թիրախնդրված էր հանրապետականը, չէ, իշխանչյան կողմից, այս բանավեճը կարծես ես որ արեստական մի քիչ բանավեճ էի անվանել տա, ինչ որտեղ, նույնիսկ ասել էի հանրապետականը չկա, բավական այդ քննադատությունը, այդ բարական որպես կոնստրուկտիվ և խոսություն առաջանար, բայց բոլոր դեպքերում կար մոնստրը և ժողովուրդը գնաց այդ մոնստրի ճախճախման ուրեմն ճանաբարով, այո, վերջնական, որտեղ դա տրամաբանական է նաև, այս պարագայով հեղափոխությունը շարունակել և շարունակվել, սա դրական ձեռքբերում է, բայց հարցը ուրիշ հարթություն է տեղափոխվում հիմա, հիմա չկա հանրապետականը և այլևս հանրապետականով պայմանը, որը փաստարկ շատ քիչ իմաստ կունենա գոնե առաջիկայում, դրա համար պետք է ակնկալենք, որ իշխող կուսակցությունները, նաև ոչ իշխողներ և այլն, կարողանան քաղաքական առաջարկներով, լուծումներով շատ լավ, դուք պատրաստում եք ձեր քաղաքական առաջարկությունները ուղարկել խորհրդարան, հետամուտ լինել, որպեսզի այդ ծրագրերը քննարկվեն։ Տեսեք ինչ կա, այդ ուղարկելը, այսպես է, եթե կարիք կա, եթե կխնդրեն, հա, բայց եթե պետք է առաջարկենք, ոչ, որտեղ մենք ունենք արժանապատվության նաև գիտակցություն, մենք հայտարարել ենք մեզ այլ ընտրանք, կմնանք նաև ոչ խորհրդարանում այլ ընտրանք, և այդ կոնցեպցիաները կա, հրամցեք, բայց եթե պիտի ես առաջարկեմ, ոչ։ Բայց արդյոք կուսակցության խնդիրը չի դա, ես հիմա որպես խնդիրը կուսակցությանն է, իրենց ծրագրերը բոլոր ճանապարներով, ինչ բոլոր, ասեցի, մենք պատրաստ ենք, առաջարկում ենք, առաջարկում ենք օգտվել ազգային պահպանողական, այսպես ասենք, հա, մեր եկեղեցի եւ այն դրա մասին խոսելը, մշակութային քաղաքական հենքով կառույցի առաջարկները իրենց դրամատրության տակ են, եթե առաջարկը հիմա առաջարկում եմ, եթե վերցնելու ցանկություն կա, բայց խնդրեմ, խորը խնդիր չկա, բայց եթե որ մենք պիտի առաջարկենք իրենք մերժեն, բացառված այդ տեսակետ, ինչ չէ, բայց ինստիտուցիոնալ ինչպես է առաջարկել։ Հիմա եթե ձեզ մոտ հիմա առաջարկում ենք, հիմա եթե Հայաստանում լրատվությունը շատ բավարար չափով, նույնիսկ եթե շատ չասենք զարգացած է, եւ մարդիկ Facebook-երից եւ այլնից դուրս չեն գալիս, նաեւ եթերից առաջարկում ենք, այստեղ խնդիր չեմ տեսնում, բայց իշխանությունը պետք է շահագրգիր լինի այդ բարակը։ Շատ լավ, պարոն Շինյան, տեսեք, դուք ունեք ծրագիր, սաստանց ռերը ունեն ծրագիր, ուժերը, որոնք չեն անցել, ուրեմն ես խոսում եմ այն մյուս կուսակցությունների մասին, որոնք ևս չեն հավաքել և չեն անցել այդ շեմը, բոլորն էլ ունեն որոշակի առաջարկություններ և այլն, հիմա դուք չեք կարծում, որ այս փուլում հենց կուսակցական աշխատանքի հիմնական իմաստը նա է լինելու, որ ձեր մշակումները, ձեր ծրագրերը և այլն այս կամ այն քաղաքական ուժի միջոցով պարլամենտում մտնող, չէ, ես ասեցի, ճասեցի, եթե մենք կաշխատենք առանց որևէ խողովակի, իշխանության հետ հավասար և արժանապատիվ համագործակցության տեսքով, կառավարություն կա, խորհրդարան կա, եթե կդիմի մեզ, այո, բայց եթե խողովակ, ոչ, հստակ է, չէ, մենք մի ինստիտուցիոնալ իմաստով կայացող կուսակցություն ենք մեզ հաշվում, և ունենք լավագույն առաջարկներ, կոնե տեսական և այլն, մնացածը չասեմ, և ստրատեգիական տեղահաշարժի պահանջ ենք ներկայացնում պետականությանը, եթե պետությունն այո, բայց եթե ոչ, չէ, եթեր կտանք, ուրիշ ոչ մի բան, եթե հարցը կարծում եմ փակված է մեզ համար, իսկ որ աշխատենք ինչ-որ մեկի միջոցով, շատ լավ, և ես կուզենայի ձեր ծրագրերի մասին, այո, ծրագրերի մասին շատ կարճ երկու խոսքով, ինչ է անելու դուք մոտակա ապագայում։ Ծրագիրն այսպես է, բարձր որ մենք եւս իմաստավորում ենք, քննում ենք եւ այլն,
մենք հիմնականում գրսակցական կառույցը կարդիականացնենք եղած փորձի եւ այլն վրա, մենք կունենանք իսկական քաղաքական կազմակերպություն, որը կրկնեմ քրիստոնեական արժեհամակարգով, բայց զգուշացնում եմ Սուրքին եւս, սա կրոնական կազմակերպություն չէ, չփորձեն նման բաներ անել, դա եկեղեցու շատ մոտ է լինելու, բայց ոչ այն իմաստով, որ այս շրջագծի մեջ է մնացածը։ Մի գլխավոր հարցը հետևյալն է. Հայաստանը պիտի դառնա մեր պատկերացումով սեփական հումքի վրա կազմակերպող գիտարչունաբերական համալիր, այս ուղղությամբ մենք կգնանք մշակութային եւ այլ բաներով եւ համաշխարհային փորձը անընդհատ կներկայացնենք այն երկրների, որոնք որ հաջողության են հասել, կոնկրետ հարավային Կորեայի փորձը ես անընդհատ փոխանցել եմ իմ համախոհներով մեր հասարակության։ Իշխանությունը կօգտվի իր գործը, չի օգտվի կուսակցություն այդ պլատֆորմով կգնա դեպի առաջագործական Հայաստան։ Շատ լավ, պարոն Շինյան, շնորհակալություն եմ հայտնում ձեր ներկայության համար, մաղթում եմ ամենայն բարիք և բեղնավոր աշխատանք։ Դե մենք եթերում կաշխատենք, անընդհատ կներկայացնենք, ով կուզի թող օգտվի, եթե Չինաստանում են օգտվել, թող օգտվել, հասկան։ Շատ լավ, ձելի հեռուստադիտողներ, սրանով ավարտում եք մեր հաղորդումը, ամենայն բարիք և մինչև նոր հանդիպում։